վերածնվող Երևան, մտավորականներով լի փողոցներ և քաղաքի ամեն անկյունում եռացող կյանք, այսպիսին էր 1950-ականների Երևանը։ Երևանյան զբոսանքներն ամենահաճելին էին, հատկապես երբ բոլորի մտքում մի բան էր պտտվում. Ինչ անել, որ Երևանը նոր շունչ ստանա։ Այս միտքը մշտապես հետաքրքրում էր Ստեփան Քյուրքչյանին։ Ճարտարապետությունն իր տարերքն էր, այնքան էր սիրում իր մասնագիտությունը, որ Պոլիտեխնիկական ինստիտուտն ավարտելուց հետո էլի չդադարեց նույն հաճախականությամբ համալսարան գալ, բայց արդեն որպես դասախոս։ Հետո նրան տվեցին պրոֆեսորի կոչում, ապա դարձավ ճարտարապետության արվեստանոցի ղեկավար և այսպիսով սկսվեց նրա աշխատանքային եռուն շրջանը։ Երևանի սուրտում տեղակայված 500 տեղանոց փայտե կանաչ դահլիճի այրվելուց հետո քաղաքապետ Գրիգոր Հասրատյանը որոշում կայացրեց ստեղծել մի համերգասրահ, որտեղ օրվա տարբեր ժամերին երաժշտությունը չի դադարի։ Մրցույթի արդյունքում հաղթեց ճարտարապետ Ստեփան Քյուրքչյանի նախագիծը, և մի քանի օր անց սկսվեցին կառույցի նախագծման աշխատանքները։ 1960-ական թվականներին, երբ եկեղեցաշինության մասին խոսք լինել չէր կարող, Քյուրքչյանը այդ կառույցը եկեղեցու նման էր պատկերացնում, և այն արդյունքում նմանվեց հենց կենտրոնագմբեթ եկեղեցու։ Համապատասխան քարեր ընտրելու համար Քյուրքչյանն անձամբ գնացանք էր, ապա Բեթհովենի 4-րդ լարային կվարտետով տեղի ունեցավ կառույցի բացումը։ Բայց սա դեռ միայն սկիզբն էր, նրա հաջորդ մեծ աշխատանքը մետրոյի երիտասարդական կայարանն էր, այն կառուցվելու էր Աբովյան, Մոսկովյան, Տերյան և Իսահակյան փողոցների հանգույցում։ Հետագայում մի շարք քանդակագործների հետ սկսեց աշխատել հուշարձանների ուղղությամբ, նրա նախագծով են կառուցվել Վարդան Մամիկոնյան, Հովհաննես Այվազովսկի, Ծովակա Լիսակով և շատ այլ արձաններ։ Կարճ ժամանակ անց որոշում ընդունվեց նաև կառուցել մի եկեղեցի, որտեղ եկեղեցական ծեսերին միաժամանակ կկարողանա 2500 մարդ մասնակցել։ Քաղաքապետարանը նախագծի համար Երևանի Օղակաձև զբոսայգում 1.5 հեկտար տարածք տրամադրեց։ 33 նախագծից կրկին ընտրվեց Ստեփան Քյուրքչյանի և Արտակ Ղուլյանի նախագիծը։ Աննիի տուֆով երեսպատված եկեղեցին դարձավ մայրաքաղաքի գլխավոր սիմվոլներից մեկը։ Իր ամբողջ գործունեության ընթացքում Քյուրքչյանն արժանացավ մի շարք մրցանակների, դարձավ տարվա լավագույն մրցանակ միջազգային ստուգատեսի մեծ մրցանակակիր։ ՀԽՍՀ վաստակավոր ճարտարապետը Երևանի սրտում թողեց իր ձեռագիրը, քաղաքը դարձնելով երկրի կոլորիտային և գեղեցիկ կենտրոններից մեկը։